Caravaruțian Nisteria Iskisa Datar Gdaliciu, Mijas Gain, Gorzarar, Caperia, Jacksman, Hortina, Hazarunțiam, Knarkumen, Hayasta Numner, Drumainzer, Agreria, Arca, Hnaravoruțiun, Nernu, Arachar, Knere, Handipmane, Chein, Yekel, Mishar, Gerat, Eșuțiun, Neria, Etvum, Economica, Naharuțian, Patas, Hanatun, Nere, Poharen, Active, Notar, Ercria, Despanuțiun, Neri, Hipatosaran, Neri, Nerga, Tuțiș, Nere, Brazilia, Arta, Karkev, Liazor, Despana, Matahok, Vacer, Hayasta Nihetirens, Gorzarar, Capere, Shatuilen. Ier Paikakan, Comin, Hartri, Inchuait, Pes, Patas, Hanetin, Teheravoruțiun, ունե պատճառը ես զարմացա եւ նկատեցի որ նույն հերավորությունը չի խանգարել ձեր արևան երկրի հետ զարգացնել արևտրային կապերը քննարկման մասնակից հայ գործարարները ձգտում էին ոչ միայն չքննադատել իշխանություններին այլև շնորհակալ լինել օտարերկրյա քիչ ներդրումների համար էլ նրանք մեղադրում են միայն իրենք իրենց բոլորս կարողանանք այսօր ճիշտ եւ լավ հիմքերի վրա դնել մեր արտադրությունը Եվ կարողանանք պարզ երես դուրս գալ։ Կանադահայ գործարար Հակոբ Ամիրյանն իրեն հաջողակ ներդրող է համարում։ Նա 18 տարի է Հայաստանում ունի տրիկոտաժի ֆաբրիկա։ Եվ որ թուն շիդակ կործնես, աբրանքը օրինավոր բերես եւ վճարես 20% աբրանքին, այդ հարկայինի չի գրնար գեզի զխմել, օրենք ունիս։ Իսկ Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը օտարերկրյա ներդրումների կարիք ունի զբոսաշրջության ոլորտում զարգացնելու հյուրանոցային եւ ենթակառուցվածքային համակարգերը։ Կոնկրետ որպես զբոսաշրջիկներ, որպես պոտենցիալ այցելուներին եղան հետաքրքրվողներ, բացի այդ որոշ հայկական ընկերություն, զբոսաշրջային ընկերություններ նաեւ հետաքրքրություն են առաջացրել։ Իդեպ առաջին կիսամյակում Հայաստանի տնտեսությունում կատարված ուղղակի ներդրումները կազմել են մոտ 43 միլիարդ դրամ։